Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ պրոֆեսոր Ռաֆայել Ջրբաշյանը հայ թատերական արվեստի երևելիներից է, ապրող դասական, ում վաստակը չափազանց մեծ է թատերական կրթության ասպարեզում, ռեժիսոր, որ անշուշտ թողել է իր ուրույն ծրագիրը։ Նա դեռ վաղ տարիքից բախտ է ունեցել բեմադրություններ անելու։ Աշակերտական նստարանից տարված էի այդ փորձով, մեր դասախոսներից մեկը ինձ բեմադրություններ էր անում, ինձ էլ էր մասնակցել բանալը, ինձ էլ խմբերը, դիչը ինձ ժամանակ ինքան էլ մեծ պատկերացում չունեի, բայց ես խաղում էի, երբ որ արդեն ցույց տվեցին ներկայացումը, ստացվեց, որ ամենամեծ հաջողությունը ինձ էր ընկել։ Ռաֆայել Ջրբաշյանը միակն է մնացել Թատերական ինստիտուտի առաջին շրջանավարտներից, ով շարունակում է իր մեծ ուսուցչի Վավիկ Վարդանյանի ավանդույթները։ Վավիկ Վարդանյանի կուրսում ուսանել նշանակում է անցնել հսկայածավալ մի դպրոց, մի մեծ ուսումնական փուլ։ Եվ եթե այդ ամենին գումարենք Ջրբաշյանի բեմադրական փորձը, բնավ չենք զարմանա Գյումրու թատրոնում մեկը մյուսի հետևից արած բեմադրությունները, որոնք գերեցին ժամանակի խստապահանջ քննադատներին։ Չեմ կարծում, որ ես մի լավ բեմադրություն եմ արել։ Չէ, չգիտեք, միշտ չի, որ հնարավորություն է եղել։ Լեյնական թատրում ես մի քանի ներկայացում արեցի, պետք է ասեմ, որ շատ լավ բեմադրություն ստացվեց։ Իմ առաջի բեմադրությունը, այ մարդ, մոռացել եմ, հա։ Հա, հա, դիպլոմային ներկայացումն ասեմ, Արտաշատի թատրոնում եմ բեմադրել, Արտաշատի Աֆինագենով Մաշինկա։ Ռաֆայել Ջրբաշյանն այն բացառիկ արվեստագետներից է, ով բացի հաջողված բեմադրություններ անելուց նաև մանկավարժ է։ Արդեն քանի տասնամյակ նա սերնդեսերունդ փոխանցում է էստաֆետը։ Նրա արվեստանոցում են ուսանել այնպիսի արվեստագետ ռեժիսորներ, ինչպիսիք են Վահե Շահվերդյանը, Արմեն Խանդիկյանն ու այլոք։ Ռեժիսորի մասնագիտությունը մանավանդ և բոլոր արվեստագետների մասնագիտությունը այնպիսին է, որ նրանք կարող են ջնջել նորից սկսել։ Եվ շատ լավ է, որ ջնջում են։ Եվ որ երբեք չվախենալ սխալվելուց, խիզախ լինել, երբեք չվախենալ սխալվելուց, որտեղ սխալների վրա ավելի լավ են, ավելի մեծ գիտելիքներ են, ավելի մեծ գործնական տեսական գիտելիքները շատ ավելի, այսպես ասած, կայուն են դաստիարակվում։ Ռաֆայել Ջրբաշյանի արվեստանոցում է ուսանել նաև Դավիթ Հարությունյանը։ Հազվադեպ է հաջողվում փրկել այն մարդուն, ով դեռ մանկուց է վարակվել թատրոն կոչվածով։ Դավիթը ծնվելով և մեծանալով դերասան Վրույթ Հարությունյանի տանը, դեռ փոքրուց հստակ որոշել էր զբաղվել արվեստով։ Մանկուց կարելի ասել, որ անընդհատ գտնվել եմ թատրոնում, այդ աուրան միշտ պարուրել է։ Տեսել եմ հորս փորձերը և տանը, և բեմում։ Այսինքն այդ մթնոլորտը բավական մեծ ազդեցություն էր գործել։ Թատրոնն անպայմանորեն պետք է շոշափի օրվա խնդիրը, արդիական պրոբլեմը, որպեսզի հանդիսատեսը կարողանա ինքն իրեն բեմում տեսնել, ինքն իրեն բեմում գտնել։ Դավիթը կարողանում է գտնել հենց այս ներդաշնակությունը։ Մեկը մյուսի հետևից հաջողված պրեմիերաներ տարբեր թատրոնների բեմերում։ Գավազանը, Գիշատիչների խնջույքը, Վերջին ուսուցիչը, Արատայի առասպելը, շրջազգեսներով Տղամարդիկ, որոնք բոլորն էլ առանձնանում են իրենց ոսկերչական աշխատանքներով։ Վայքաչայի Գավազանը, որտեղ շատ հետաքրքիր անսամբլ էր հավաքվել, և որտեղ ինքս խաղացի, և խաղացի իմ սեփական ներկայացման մեջ առաջին ու վերջին անգամ։ Ես հավանում եմ իմ բեմադրությունները տեսարան առ տեսարան։ Աշակերտի համար ավելի հաճելի բան, քան ուսուցչից բազմաթիվ գովեստների արժանանալն է, դժվար թե լինի։ Ռաֆայել Ջրբաշյանը մեծ հիացմունքով է նկարագրում իր նախկին ուսանող Դավիթ Հարությունյանին, ով շարունակում է այցելել և խորհուրդներ հարցնել ուսուցչից, խորհուրդ, որը սահուն վերածվում է խոսք և զրույցի։ Դավիթը յուրաքանչյուր պիես, այնպես ինչպես որ արված է ինքը, չի ընդունում, նա բավական հմուտ, խորամանկ, մասնագիտական առումով խմբագրումներ ամտցնում այդ պիեսի մեջ, և պիեսը դարձնում է ինքնին ավելի դինամիկ, բացի դրանից նա ցուցաբերեց, ես չեմ համաչում ասելու, բարձր պրոֆեսիոնալիզմ, շատ լավ բեմադրեց և ներկայացումը շատ լուրջ տպավորություն էր թողնում։ Պարոն Ջրբաշյանի մոտ ուրեմն ուսանելը մեծ
իրոք բախտավորություններ եւ նվեր։ Սա ամենայն պատասխանատվությամբ յուրահատուկ մոտեցում ամեն մեկին, յուրաքանչյուր աշակերտին։ Կարծես թե հում այդ ուսանողին, որը դեռ իր մասին շատ մեծ կարծիքի է, իրականում ոչինչ չի ներկայացնում իրանից, կարողանում է այդ կուբիկ ռուբիկ խաղալիքի պես քանդել, հետո զրոյից հիմքը գցել եւ հավաքել։ Ռաֆայել Ջրբաշյանը մինչ օրս կրթում է ապագա ռեժիսորների։ Իր էստաֆետն ու կյանքի փորձն առանց երկմտանքի ուսուցչական խանդի փոխանցում սերունդներին։ Երեքն է, որը ընդգրկուն է դառնում ռեժիսոր կարևոր, ռեժիսոր բեմադրիչ, ռեժիսոր կազմակերպիչ, ռեժիսոր մանկավարժ։